Թատրոն, երևույթ, որի պրոֆեսիոնալ դրսևորումը ավելի քան 2500 տարի մարդկության պատմության անբաժանելի մասն է։ Անասելի հիշողություն է կրում այս երևույթի իր վրա։ Պատմական ամենատարբեր ընթացքների, վայրեջքների, վերելքների, այս բոլոր երևույթները որպես հիշողություն եւ որպես դրսեւորում արտահայտվում են հենց թատրոնում։ 20-րդ դարից սկսած, երբ տեխնիկան սկսեց ավելի մեծ եւ կարեւոր քայլեր անել, առաջ եկավ մի մտածողություն, որ թատրոնը կկորցնի իր հասարակական դերն ու նշանակությունը։ Եվ այս զրույցը սկսյալ դարասկզբից անընդհատ աճեց, մինչև նորագույն տեխնոլոգիաների այն իրական պատկերը, որ մենք այսօր տեսնում ենք։ Եվ այդ զրույցը շարունակում է նույնիսկ այսօր։ Թատրոնը մեռնում է, թատրոնը սպառելու է իրեն։ Բայց նյութը ավելին քան դիմադրում է։ Մարդը շարունակում է ունենալ թատրոնի կարիք, մարդը շարունակում է ցանկանալ բեմում տեսնել կենթանի հարաբերություններ, կենթանի շփում եւ լինել ներկան այդ երևույթի։ Մենք հայերս բավական պահպանողական ենք եւ նոր երևույթներ մեր մասնագիտական կյանքում, մեր առօրյայում դժվարությամբ ենք ընդունում, եթե չասեմ, որ չենք ընդունում։ Եվ թատերական կյանքում այդ երևույթներից է վավերագրական թատրոնը, որը թեպետ մեր թատրոնի պատմության մեջ ունեցել է հետաքրքիր դրսևորումներ, այնուամենայնիվ մնացել է հեռու, ամբողջապես չի մոտեցել մեզ, մեր հանդիսատեսին։ Բայց այն այսօր աշխարում հետաքրքիր, կարծես երկրորդ շնչառությունը ապրող մի տեսակ է, մի ուղղություն է, եւ բոլորովին վերջերս նաեւ իր դրսևորումներն ունեցավ մեր իրականության մեջ։ Ես այսօր զրուցում եմ մի անհատականության հետ, ով թե պրակտիկ դաշտում, թե տեսական դաշտում վավերագրական թատրոնի, կարծում եմ, լավագույն գիտակներից է մեր իրականության։ Սառա Նալբանդյան, Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի պրոռեկտոր, արվեստագիտության թեկնածու։ Սառա, ասում ենք վավերագրական թատրոն, այ եթե փորձենք համառոտ տալ պատմական ակնարկը, ինչպես սկսել, որն է բուն ակունքը վավերագրական թատրոնի։ Ասեմ, որ վավերագրական թատրոնը ունի նախապատմություն եւ բուն պատմություն։ Երբ խոսում ենք նախապատմության մասին, մենք գնում ենք դեպի 20-ական, 30-ական թվականները եւ նույնիսկ տասականների մի հատված է ներառում այս թատրոնը, այս տեսակը թատրոնի, եւ ծնունդ է առել Ռուսաստանում։ Դա իրականանում էր ագիտպրոպի, այսինքն ագիտացիոն եւ պրոպագանդիստական արվեստի շրջանակներում։ Ինչ էր արվում հիմնականում հեղափոխության ընթացքում եւ հեղափոխությունից հետո գործ ունեին անկիրթ մարդկանց հետ, ովքեր կարդալ չգիտեին, բայց կարիք ունեին պրոպագանդվելու, կարիք ունեին ծանոթանալու հեղափոխության գաղափարներին, ինչպես նաեւ ծանոթանալու նորություններին, լուրերին։ Շատ պարզ մի բան կարծես թե մտածեցին այն ժամանակվա Մոսկվայի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի ուսանողները, որոնք բեմից սկսեցին կարդալ նորությունները, թերթերի նորությունները, այսինքն վավերագրական թատրոնը միջժանրային երևույթ է եւ իր ծնունդով որքան պարտական է բեմին, այդքան էլ պարտական է նաեւ ժուռնալիստիկայի լրագրողությանը, եւ այդ տրամաբանությունը անընդհատ շարունակվում է ողջ պատմության ընթացքում։ Այսօրվա վավերագրական թատրոնը նույնպես շատ սերտ կապեր է պահպանել լրագրողության հետ։ Հետո իրենք կազմեցին խմբակներ,
հատերական սիրողական խմբակներ, որոնք այնպեսի հսկայական հետաքրքրություն առաջացրեցին, որ օրինակ Մեյեր Խոլդի նման ռեժիսորը, ով անընդհատ ինչ-որ նոր բաներ փնտրում, կամ Էյզենշտեյնի նման կինոռեժիսորը, ուղղակի չկարողացան անտարբեր մնալ նման թատրոնի հանդեպ, և իրենք նույնպես ինտեգրվեցին այս ուղղության մեջ, և կարելի ասել ծնունդ առավ նախատիպ ավավերագրական թատրոնի։ Իհարկե, շատ արագ նույնպես իր մահկանացում կնքեց, արդեն լրիվ այլ պատճառներով, որովհետև, ինչպես գիտենք, սոցրեալիզմը հաստատվեց որպես միակ ուղղությունը, այդ թվում նաև թատրոնում, և բոլոր ուղղությունները մարեցին, այսպես ասենք, և շատ արագ այս ուղղությունը 30-ական թվականներին տեղափոխվեց ԱՄՆ, այստեղ այսպես կոչված Living Theatre հասկացությունը ծնունդ առավ և մեծ զարգացում ապրեց, և դրանից հետո մոտ երևի 20 տարի գրեթե վավերագրական թատրոն չի ստեղծվել, հետո Գերմանիայում արդեն Էդվին Պիսկատորը արդեն ավելի համակարգված փորձում էր վավերագրական պիեսներ ստեղծել, դարձյալ հիմքում ունենալով թերթերը, իսկ ահա 60-ական թվականներին, 50-ական թվականներին նույնպես Գերմանիայում մի շատ ավելի հետաքրքիր բան տեղի ունեցավ, Պիտեր Վայս անունով դրամատուրգը, որը հրեաների ցեղասպանության հետ կապված դատավարություններին էր մասնակցում, հայտնի Նյուրնբերգյան, այո, Նյուրնբերգյան պրոցեսը և մյուս ուրեմն դատավարությունները, նա արձանագրությունները հավաքեց և այդ արձանագրություններից ստեղծեց իր ըստիս հանճարեղ պիեսը, դա համարվում է վավերագրական թատրոնում առաջին փորձը, առաջին դրամատուրգիական երկը, որ ամբողջովին հիմնված է վավերագրական նյութի վրա, որտեղ չկա ոչինչ, որ իրենից ավելացրած կլինի հեղինակը, միայն մոնտաժված նյութ։ Վավերագրական թատրոնի սկզբունքն է կարճել իրականությանը, որևէ կերպ գեղարվեստական համեմվածությունից հեռու մնալ, զուտ իրականության մասին խոսել, իսկ որքանով է հնարավոր, մենք խոսում ենք այսօրվա երկրորդ շնչառության մասին, նոր զարգացումների մասին, որքանով է հնարավոր զուտ իրականության մասին խոսել, և այսօրվա հանդիսատեսին մեկ ու կես երկու ժամ գուցե երբեմն ավել պահել ուշադրության կենտրոնը։ Այն պահից, երբ հնարավոր դարձավ շարժական ձայնագրող սարքերով ձայնագրել մարդու խոսքը, ծնունդ առավ այսպես կոչված վերբացիմ թատրոնը, որը հենց բառը վերբացիմ, բառացի, այո, բառացի է նշանակում, և նոր փաստորեն դրամատուրգիական տեխնիկա առաջ քաշեց իր հետ։ Ինչ էին անում հեղինակները, պարզապես գնում էին իրենց ընտրած սոցիալական խմբի ներկայացուցիչների մոտ, և իրենց հետ հարցազրույց էին անցկացնում, ձայնագրելով, որպիսի հետո վերծանեն և ոչ մի բառ չկորցնեն։ Եվ ինչն է հետաքրքիր, այս ուղղությունը տարբեր երկրներում տարբեր պտուղներ տվեց, ստեղծագործողների մոտ տարբեր դրսևորումներ է ստանում։ Կան հեղինակներ, որոնք իհարկե համարում են, որ հնարավոր չի չստեղծելով կարկաս, չստեղծելով դրամատուրգիա, չստեղծելով զարգացումը, ստեղծել պիես։ Կան հակառակ ուղղության ներկայացուցիչներ, և օրինակ ռուսական վավերագրական թատրոնը հենց այդ ուղղությունը երկար տարիներ քարոզում էր, շուրջ 20 տարուց ավել, իրենք ասում էին, որ չի կարելի ոչ մի տարր, ոչ մի նույնիսկ պաուզա, ոչ մի ստորակետ փոխել այն խոսքի մեջ, որը արդեն վերծանված է։ Դա իհարկե բերեց սահմանափակումներ, և հետո իրենք իսկ սկսեցին այդ իրենց իսկ ստեղծած սահմանափակումները շրջանցել։ Իսկ հանդիսատեսի ընկալումը որն է, այ եթե դու գնում ես նայելու վերբատիմ ներկայացում, հա, դու գիտես, որ ընդտեղ որևէ գեղարվեստականություն չկա, ամեն ինչ ռեալության ուղղակի փոխադրությունն է, դու ընդամենը կարծես ներկա ես լինում մի պատմության, որը եղել է, ենթադրենք 5 օր առաջ, 10 օր առաջ կամ մի որոշակի ժամանակաշրջան առաջ, քո միջավայրում կամ քեզ ծանոթ միջավայրում, այսինքն դու գնում ես թատրոն ընդամենը ինֆորմացվելու, ավելին իմանալու տվյալ նյութի շուրջ, թե որպես հանդիսատես դու ընդտեղ ինչ-որ էմոցիոնալ կամ այլ հետաքրքրություն ունես փնտրելու։ Գիտեք, առհասարակ լավ վավերագրական ներկայացումը
երբևէ անտարբեր չի թողնում։ Եվ անտարբեր չի թողնում ոչ միայն տվյալ խմբի ներկայացուցիչներին, որովհետև Վավերագրական թատրոնը շատ հաճախ գործ ունի սահմանագծային վիճակների հետ, բայց միևնույնն է, հանդիսատեսը չի մնում անտարբեր, որովհետև խոսում է այսօրվա մասին, այսօրվա թեմաների մասին և ուղղակիորեն խոսում է նաև հանդիսատեսի հետ. Բայց ես որպես հետազոտող և ճիշտն ասած իմ գործերում նույնպես լրիվ ուղղակիորեն չեմ կարող հետևել այս կանոնին, որովհետև տեսեք, եթե մենք խոսում ենք կինոյի տեսության մասին, և եթե խոսում ենք վավերագրական կինոյի տեսության մասին, այստեղ նույնպես խնդիրներ կան։ Արդյոք վավերագրական կինոն ճշգրտորեն փոխանցում է իրականությունը, թե այնուամենայնիվ կա այստեղ ինչ-որ սուբյեկտիվ պահ հեղինակի կողմից։ Եվ իմ հոդվածներից մեկում ես եկա այն եզրակացության, որ այդ սուբյեկտիվ պահը կա և վավերագրական կինոյում, և վավերագրական թատրոնում, և այդ սուբյեկտիվ պահը մոնտաժն է։ Այսինքն, եթե ողջ ֆիլմը իր ոճով, իր բովանդակությամբ, իր ասելիքով պայմանավորվում է մոնտաժով, ապա այս առումով Վավերագրական թատրոնը և Վավերագրական դրամատուրգիան շատ մոտ են կինոյին։ Այսինքն, այստեղ մոնտաժն է ամեն ինչ որոշում։ Վերջիվերջո մի քանի ժամանոց հարցազրույցներից դու ես ընտրում, որ խոսքը վերցնես, նույնիսկ եթե չես ուզում փոփոխել այն։ Եվ ես նկատել եմ հատկապես ձեր աշխատանքներում, որ դրամատուրգիայի զգացողությունը ձեր մեջ շատ ուժեղ է, որովհետև երբ որ արդեն դադարում ես, այսինքն ինֆորմացիան բավարար է քեզ որպես հանդիսատես, դուք այնտեղ միշտ բեկում եք մտցրել։ Մի ուրիշ հարց, հատկապես Եվրոպայում այն վայրը, որտեղ պիտի ներկայացվեր այդ վավերագրական ներկայացումները, մեր պատկերացրած տեղանքները չէին, այսինքն դա դասական թատրոնի շենք չէր կամ փորձասենյակ չէր կամ այլ ենթադրենք գործարաններ, չգիտեմ, ավտոտնակներ, ամենատարբեր մեր հանդիսատեսի մտապատկերից բավական հեռու վայրեր, որոնք փաստացի դառնում են նոր թատրոնի շենքեր կամ վայրեր։ Այս առումով ինչպես հասկանալ մեր իրականության ընկալումը Վավերագրական թատրոնի։ Մենք ունենք այդ վայրերը, մենք գնում ենք դեպի այդ վայրերը, թե մենք շարունակում ենք դասական շենքերում ներկայացնել Վավերագրական թատրոն։ Դերասանները մեծ դժվարությամբ են համաձայնում բեմից դուրս որևէ տեղ խաղալ։ Կոնկրետ մենք փորձ ունենք մի գործի, որը ինտերնետ օգտատերերի վերաբերյալ է, իմ վերջին գործերից մեկն է, վիրտուալը կոչվում է, որը ոչ իր ոճով, ոչ իր ասելու ձևով, ոչ իր արտահայտչամիջոցներով նման չի մեր պատկերացրած թատրոնին։ Այնտեղ վավերագրական նյութ է հավաքված, ինտերնետից հավաքած վավերագրական նյութ է, որը ինչպես միշտ ես լրացրել եմ գեղարվեստական որոշ, ուրեմն խախտել եք կանոնը։ Ես միշտ եմ խախտում, հենց միայն այն առումով, որ Վավերագրական թատրոնում պետք չի աշխատել էֆեկտների վրա։ Իսկ ես գտնում եմ, որ պիտի ստեղծել այնպիսի կոմպոզիցիան, նույնիսկ օգտագործելով արդեն իսկ գոյություն ունեցող նյութը, որպիսի նախ ձանձրալի չլինի և երկրորդը ճիշտ աշխատի ստրուկտուրան դրամատուրգիական։ Իմպրովիզացիան տեղ ունի Վավերագրական թատրոնում։ Իհարկե, առհասարակ համարվում է, որ լավ Վավերագրական թատրոններում ոչ մի ներկայացում երբեք չի կրկնվում, այսինքն այն ինչը կտեսնեք դուք, հաջորդ անգամ ես կգնամ և չեմ տեսնի, որովհետև ամբողջությամբ դերասանների իմպրովիզացիայի վրա է, բայց դերասանները նույնպես պիտի սովոր լինեն այդ իմպրովիզացիային։ Հիմա նույնիսկ երբեմն դրամատուրգը ուղարկում է դերասաններին կոնկրետ իր ընտրած միջավայրը, տալիս է հարցաշարը և ասում է դու անցկացրու հարցաշարը, դերասանները գալիս են, վերծանությունները տալիս են դրամատուրգին և դրամատուրգը հետո մոնտաժում է, այսինքն հեղինակային խոսքը մնում է միշտ մոնտաժողի մոտ։ Այո, տեսեք, մենք հայ թատրոնի պատմության մեջ 20-ականներին ունենք Վավերագրական թատրոնի դրսևորումներ, կարող ենք տալ
Gulakiani anună, Burgeliani anună, Karogenktal, Eveli anuner, Evaisor, uneng, Vavera Gracan, Tatron. Inchein pentrum aijamanak, hai herinaknere, Ev inche pentrum aisorva, Vavera Gracan, Tatronov, Heta Kirvats Marte. Ուրեմն ինչ էր կատարվում այն ժամանակներում, մի քիչ դժվար է ասել։ Այսօր մեզ մոտ մի քիչ երևի թե խնդիրները այլ են, որովհետև մեր թատրոնը սկսել է հետ մնալ կյանքից։ Առհասարակ թատրոնը հետ է կյանքից ամբողջ աշխարհում, եւ դա նորմալ է, որովհետև թատրոնը պահպանողական արվեստ է։ Ուշացումով է, մենք շատ-շատ թատերական ուղություններից, երևույթներից, հեղինակներից հեռու ենք, զարմանալի է դա, բայց դա մեր իրականությունն է։ Եվ ես այստեղ, գիտեք, սրա պատասխանը ես չունեմ, ինչու է այդպես եղել։ Կարծում եմ, դա մի փոքր մեր մշակույթի փակ լինելու մեջ է։ Իրենց շատ խանգարում է նոր բան պատկերացնելու։ Իրենք տեսնում են Պեպոն, որը բեմադրվել է 20-ականներին, հետո 80-ականներին, հետո մեր օրերին, եւ չեն պատկերացնում, որ հնարավոր է օրինակ փողոցում կանգնել եւ որևէ ներկայացում խաղալ, այնինչ է հիմա արևմտյան հասարակության համար արդեն սովորական է։ Ինձ համար ամենահետաքրքիր այսօրվա ուղղությունը դա փորձն է խաղացնել մուլտիմեդիան։ Եվ ասեմ խաղացնելու ոչ թե որպես ֆոն, այլ որպես կենթանի երևույթ, որի հետ համագործակցում է որպես հավասար պարտներ, խաղում է դերասանը։ Ես չգիտեմ դա Հայաստանում որքանով է հնարավոր եւ ինչ բյուջե կարող է դա պահանջել, այնուամենայնիվ դա շատ հետաքրքիր փորձ կլիներ։ Պարտադիր չէ, որ այդ ուղղությունը մեծ ընդունելություն գտնի, պարտադիր չէ, որ այդ ուղղությունը մնա մեր իրականության մեջ, բայց կարծում եմ պարտադիր է անվերջ նոր շնչառություն բերել եւ առանց կանխակալ այն մտքի, որ այ ինչ որ անում ենք, միանշանակ պիտի մնա։ Չէ, կարող է գալ, գնալ, բայց թարմություն է եւ այդ թարմության հետ հաշվի չնստելը տանում է դեպի ճախճացմանը։ Սա կարծում եմ փաստն է։ Տեսեք, այսօր մենք ունենք շատ հետաքրքիր հասարակություն։ Առնվազն վերջին շրջանում շատ հետաքրքիր դրսևորվեց այդ հասարակությունը։ Եվ հասարակությունը անընդհատ կարճած է իր հեռախոսներին, ինտերնետին եւ անընդհատ որոնում է իրեն հետաքրքիր, չգիտեմ ճիշտ եմ բառը օգտագործում թե չէ, դոկումենտալ թատրոնը կամ դոկումենտալ գործողությունն։ Այսօր այդ մարդուն հնարավոր է փոկել այդ իրականությունից, այդ դոկումենտալ դեպքերի ուրեմն հետաքրքրությունից եւ բերել թատրոն եւ ուշադրությունը, ասենք, սևեռել որևէ խոցելի խավի կամ որևէ հետաքրքիր երևույթի մասին։ Քանի դեռ մեր գիտակցության մեջ նստած է հասարակական շփման այդ տեսակը, որ պետք է գնալ ինչ-որ վայր, որտեղ բոլորս միասին կարող ենք ունկնդրել որևէ երևույթ, լինի դա թատերական գործ, երաժշտական ստեղծագործություն, թե ֆիլմ, չէ՞, որ մենք տանը հնարավորություն ունենք բոլոր ֆիլմերը դիտելու, չէ՞։ Եվ միևնույնն է, մենք գնում ենք կինոթատրոն, որովհետև դա արդեն դարեր շարունակ հաստատված ինչ-որ սոցիալական ակտ է, հա։ Եվ այդ առումով իհարկե, եւ բացի այդ, գիտեք, միևնույնն է, այն ինչը ստանում ես բեմից, այդ նույն էմոցիան էկրանը շատ հանճարեղ ռեժիսորներ կարող են դատալ, բայց կինոն միևնույնն է այդ ուղակի, այդ ուղիղ շփում, այդ կենթանի շունչը, որը տալիս է դերասանը, չի տալիս։ Եվ բացի այդ, երևի թատրոնը եւ առհասարակ կատարողական արվեստը միակն է, որը ոչ միայն ներշնչում է, այլ նաեւ ներշնչվում է դահլիճից, չէ՞։ Ես կարծում եի, դուք պիտի խոսեք ձեր օրինակների մասին, բայց չխոսեցիք, ուրեմն ես կխոսեմ։ Երբ Սունդուկյանի թատրոնի փոքր բեմում ներկայացնում էիք Out ներկայացումը, որը աուտիզմով տարապող մարդկանց մասին էր, այնտեղ առաջին շարքում ես նկատեցի մի երեխայի, ով բոլորից տարբեր ընկալում եւ ռեակցիա ուներ ներկայացման վերաբերյալ։ Եվ ինչն էր ամենահուզիչը ինձ համար, երբ վերջում այդ երեխան, կարծես գտնելով ինքն իրեն ներկայացման մեջ, ինչպես ներշնչում էր ապրել եւ անում էր գործողություններ, որոնք ուղղակի
Հասկանում ես, որ իրեն հոգեկան մեծ բավականություն է պատճառել։ Եվ նաև կուզեի խոսեինք այն կարևոր և հետաքրքիր նախագծի մասին, որ տարիներ առաջ դուք նախաձեռնեցիք, այդ ստեղծագործությունը կոչվում էր Վախի գենեզիս։ Կարծես այդ ներկայացումը հաջողություն ունեցավ, գոնե շատ ազդեցիկ էր ինձ համար և կարծում եմ շատերի համար, և ավելին ներկայացման միջից մեկ այլ ներկայացում դուրս եկավ։ Առաջին տարբերակը, որը ստացվել էր, իրոք ինձ մոտ պատերազմը Վախի հետ էր ասոցացվում։ Լուրեր տարածվեցին, որ Շամշադինի վրա մեծ օպերացիա ասպասվում։ Ճիշտ կլինի, եթե բնակչությունը հեռանա տարածքից։ Պապան մեզ որոշեց տանել Վրաստան։ Այդ զորակունդը կռվելու է ամենաթեժկետում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50-ի վրա է։ Մաման ու ես ոտով պիտի անցնեինք սահմանից, սահմանին շատ ադրբեջանցիներ կային։ Մաման ձեռքը սպին բռնել էր, եղունգները մխրճել էր մսից մեջ, իսկ մյուս ձեռքը պայուսակից չէր հանում։ Հետո եմ իմացել, որ մեր սունկի մեջ պապան գրանատեր դրել, որ հենց թուրքերը վրա տան մաման բացտով։ Եվ ողջ պիեսը կառուցված էր այն ասոցիացիայի վրա, որը պատերազմը վերապրած շատ մարդիկ պատմում էին, որ դա առաջին կրակոցները հրավառություն էին հիշեցնում։ Հետո այնպես ստացվեց, որ տեղափոխվեց ներկայացումը համազգային թատրոն, այնտեղ մտան դերասանները։ Եվ քանի որ ի սկզբանե Նարինեն խնդրեց ինձ, որպեսզի այնպիսի տեքստ գրեմ 3 հոգու համար, որ ցանկացած պահի 3-ից մեկը, գծերից մեկը դուրս գա դառնա մոնո, առանձնացրեցինք ես ու Նարինեն, իմ ընտանիքը իմ ճամպրուկում է գործը ստացվեց, ներկայացումը, որը բազում մրցանակներ շահեց միջազգային, հատկապես մոնո ներկայացումների, և հետո այդ գիծը դատարկ մնաց, կարծես թե։ Մտածում եմ ինչ մտածում, գնալու եմ Ստեփանակերտ, Ստեփանակերտից հետո կոլատակից ու խաթերով թռնելու եմ գնալու եմ ասմնի մոտ հապարան, մինչև որ մի քիչ կմեծանամ, ու կգնամ եմ։ Հետո վավերագրական նյութի հետաքրքրությունը նրանում է, որ կամաց-կամաց նյութը հավաքելուց հանկարծակի տեսնում ես, որ թեման ծնվեց, սիմվոլներ ծնվեցին։ Գենեզիսի պարագայում դա հայրիկների թեման էր, որը ծնվեց և զարգացավ և հասավ այդ կատարկտիկ այդ պահին, երբ երեխաները գալիս են, երեքն էլ գրկում են իրենց հայրիկներին, որոնք վերադարձել են մեկը գերությունից, մյուսը պատերազմից, իսկ մյուսը չգնաց պատերազմ, հա։ Այդ պահը ուղղակի պիտի հասունանա, նյութը ինքն է թելադրում, արդեն դու նյութի դեմ չես կարողանում ոչինչ անել, որովհետև ուղղակի պիտի լսես, պիտի տեսնես, այստեղ կարծես թե գնաց հայրիկների ուղղությամբ, այստեղ գնաց այս ուղղությամբ, բայց եթե չլինի իրենց պահող կարկասը, ամբողջը կփլվի շատ արագ, ու շատ արագ կմահանա ներկայացումը։ Ինչ վերաբերում է կոնկրետ գենեզիսին, ես վստահ եմ, որ սա կարող է հետաքրքրություն առաջացնել դրսում։ Լաշամին, Մերլի Հախվան Գորիս Սիսյան, Շուշի Ստեպանակ եմ ասկերը ճարվում Կոնկրետ Վախի գենեզիսը Լեհաստանում, երբ տպագրեցին, բավական լավ արձագանք ստացանք Մոսկվայից, ով տպագրեց այդ նյութերը, բայց ես չեմ կարծում, որ սա այն գործն է, որը հայերից, հայկական դիասպորայից դուրս որևէ մեկի հետաքրքրի։ Նույնը չեմ կարող ճամպրուկի մասին ասել։ Բոլոր դեպքերում մարդկայինորեն հուզիչ է։ Իսկ այսօր Հայաստանում կան այլ հեղինակներ, ծանոթ եք դուք այլ հեղինակների, ովքեր գրում են վավերագրական պիեսներ։ Ովքեր գրում են Վերբատիմ թատրոնի սկզբունքով։ Չէ, ովքեր գրում են, ես չեմ ճանաչում, բայց ճանաչում եմ ռեժիսորների, ովքեր բեմադրում են, և երբեմն իրենք էլ հենց դրամատուրգ են հանդիսանում։ Ամեն դեպս կան մարդիկ, ովքեր անդրադառնում են, բայց նաև պիտի խոստովանենք, որ այս ուղությունը մեզանում դեռ թափ չի հավաքում բոլոր դեպքերում։
Չէ, կարծում եմ շատ արագ կհավաքի։ Եվ ինձ համար որպես հետազոտողի այդ ամբողջը շատ հետաքրքիր է, որովհետև դա ինձ նյութ է տալիս ամբողջացնելու այսօրվա իրավիճակը, հա, վավերագրական թատրոնի հետ կապված։ Կարող ենք ասել, որ վավերագրական թատրոնը եկավ փակուղուց ազատելու դրամատուրգիան։ Եթե մի կողմ թողնենք դասականը, մի կողմ թողնենք այս հստակ ձևավորված դրամատուրգիան, որը միշտ ունի իր հանդիսատեսը, ապա իրոք վավերագրական թատրոնը դուրս բերեց թատրոնը այն փակուղուց, որտեղ հայտնվեց դրամատուրգիան աբսուրդի թատրոնի շրջանում, որովհետև չգիտեմ, ինձ մոտ էսպիսի զգացողությունը, որ աբսուրդի թատրոնը կարծես թե եկավ ապացուցելու, որ թատրոնը իր բոլոր կամ դրամատուրգիան իր բոլոր ձևերը արդեն սպառել է, արդեն հասել է այն աստիճանի, որ ոչինչ չասելով քննադատում են հասարակությունը, հա, Յոնեսկոն լինի կամ ես չգիտեմ Արտյոր Ադամովը լինի, իսկ այս տեխնիկան ցույց տվեց, որ ոչ, փակուղի չկա, գոյություն չունի, ուղղակի դա ժամանակավոր կրիզիս էր և հնարավոր եղավ դուրս բերել թատրոնը և տանել լրիվ այլ ուղղությամբ, այս պարագայում տանել լրիվ նատուրալիստական, լրիվ ռեալիստական ուղղությամբ տանել։ Եվ որ քո նույն միջավայրում կատարվող մի որևէ իրական բան կարող է շատ հետաքրքիր լինել, պարզապես դու պիտի նկատես այն։ Եվ դա միշտ հանդիսատեսի այսպես սրտի հետ ուղղակի խոսում է։ Շնորհակալ եմ հաճելի զրույցի համար։ Ես էլ։ Այսպիսին է թատրոնը։ Մարդկության կենսագրության պես վերելքներ, վայրեջքներ, փակուղիներ և ամենանսպասելի ժամանակ, ամենանսպասելի ձևով լուծումներ։ Ուրեմն պետք է պարզապես չվախենալ։ Պետք է չվախենալ որոնելուց, պետք է չվախենալ համարձակ քայլեր կատարելուց։